Պարոն Մարուկյան, դուք երեկ հանդես եք եկել առաջարկությամբ Բարգավաճ Հայաստան կուսակցության և հայկական վերածնունդ կուսակցություններին, այդ երկու կուսակցություններին առաջարկել էիք միավորվել և քաղաքապետի ձեր թեկնածուն առաջադրել է, ի նկատուն եմ միանան ձեզ, որից հետո հայկական վերածնունդը ասաց, որ դեռ քննարկումների փուլում են և հակընդդեմ առաջարկ, այո, հանդես, առաջարկով հանդես եկավ, սակայն երեկոյան տեղի ունեցած դեպքերը, արդյոք դեպքերից հետո ձեր պլանները և ձեր նպատակները չեն փոխվել, ի նկատի ունեմ Արկադի Փելեշյանը, հայկական վերածնունդ կուսակցության ավականու ցուցակը գլխավորող անձը, դաժանցեցի է ենթարկել ավետարանական եկեղեցու հոգևորին։ Ես դեպքի մասին մամուլից եմ տեղեկացել, ու պետք է ասեմ, որ ըստ էության մեր առաջարկի մեջ որևէ բան չի փոխվել, որովհետև առաջարկը արված է քաղաքական ուժերին, հայկական վերածնունդին և Բարգավաճ Հայաստանին, երբ որ մենք երեկ խոսում էինք, հայկական վերածնունդի մեր գործընկերները նաև ասում էին, որ իրենք դեռ չեն որոշել, թե ովքեր են մանդատները վերցնելու, հետևաբար քաղաքական ուժը ունի 5 մանդատ, առաջարկը սրա մասին է, և իրենք են որոշում, թե ովքեր կվերցնեն այդ 5 մանդատները, և այդ 5 մանդատները այդ անձին կարող են իրենց ձայնը, ընդդիմադիր ձայնը, որը ստացել են տալ ընդդիմադիր միասնական թեկնածուին և Վանաձորում ունենալ մեր կողմից առաջարկված տեղական ինքնակառավարման ընդդիմադիր համագործակցային այդ իշխանությունը։ Սա է մեր առաջարկը, որը ուժի մեջ է և բնականաբար մենք հույս ունենք, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության և հայկական վերածնունդ կուսակցության ներկայացուցիչները քվեարկության ժամանակ քվեարկեն Քրիստ Մարուկյանի օգտին։ Այնուամենայնիվ, երեկ նրանք այսպես հակընդդեմ առաջարկով հանդես եկան, առաջարկը կապված մենք արդեն բազմաթիվ մեկնաբանություններ ենք արել, բնականաբար առաջարկը հետագայի հետ կապված որևէ կապ չունի Վանաձորի հետ, ինչ հրաբերում է առաջարկն առ այն, որ մենք միանանք իրենց, դա էլ ըստ էության իրատեսական չէ, որովհետև աշխարհում որևէ դեպք չեք տեսնի, որ 10 մանդատ ունեցող ուժը միանա 5 մանդատ ունեցող ուժին, հետևաբար մեր առաջարկը անփոփոխ է, ուժի մեջ է, և ես երեկ ԱԺ հայտարարությունների ժամին նաև հայտարարությամբ հանդես եկա, որ ավականու առաջին նիստի ընթացքում Քրիստ Մարուկյանը կառաջադրվի որպես Վանաձորի քաղաքապետի թեկնածու այն ակնկալիքով, որ ընդդիմադիր ձայները, որոնք ստացվել են, 18 մանդատների են վերացվել, այդ 18 մանդատները կքվեարկեն մեր թեկնածուի օգտին։ Պարոն Մարուկյան, իսկ այսօրերի ընթացքում արդյոք Արկադի Փելեշյանը փորձել է կապ հաստատել ձեզ հետ, փորձել էսպես ընդհանուր հայտարարի գալ, ինչ կրքեր են հասունացել Վանաձորում հետընտրական։ Ես ամսի 3-ի ասուրից հետո եկել եմ Երևան և որևէ կրքերից տեղեկություն չունեմ, այստեղ ես քննարկումների մեջ եմ եղել մեր գործընկերների հետ, պատգամավոր գործընկերների։ Դեռ վերջնական որոշում այնուամենայնիվ չեն ասել։ Ոչ, որովհետև ես կարծում եմ, մինչև քվեարկության օրը մենք հնարավորություն ունենք իմի գալու և Վանաձորում հանրապետական կուսակցությանը ընդդիմադիր խմբակցություն դարձնելու։ Պարոն Մարուկյան, այս օրերին Facebook-ում այսպես ձեր առաջարկի շուրջ քննարկումներ են գնում, հատկապես խոսում է այն մասին, իսկ ով է ասել հայկական վերածնունդը ընդդիմադիր ուժ է, կամ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ընդդիմադիր ուժ է, որ պարոն Մարուկյանը առաջարկում է միանալ։ Ուրեմն ինձ չի հետաքրքրում, թե ով ինչ է ասում, ինձ հետաքրքրում են վանաձորցիները, ովքեր մոտավորապես 8000 ձայն տվել են այդ երկու ուժերին որպես ընդդիմադիր ուժեր, ընդդեմ հանրապետական կուսակցության, և այո, ես գտնում եմ, որ դրանք ընդդիմադիր ձայներ են, և ընդդիմադիր ուժերի են տրված, և ընդդիմադիր ուժերը պետք է միասնական հանդես գան, տվյալ պարագայում օգտվելով այդ հնարավորությունից, բացառիկ այդ շանսից, և հանրապետական կուսակցությանը զրկեն իշխանությունից, 17 տարվա կառավարում է եւս 5 տարով թույլ չտալու, որ շարունակվի կոնկրետ Վանաձոր քաղաքում։ Իսկ ով է ասում, թե ով է ընդդիմադիր, ով չէ ընդդիմադիր, գիտեք, ես ընդդիմադիր կուսակցությունների արտոնագիր հանձնող հանձնաժողովի նախագահ չեմ, որ որոշեմ, թե ով է ընդդիմադիր, ով չէ ընդդիմադիր։ Ես գիտեմ նրանց ռետորաբանությունից, ես գիտեմ, որ նրանք ներառված չեն որևէ կոալիցիայի մեջ իշխանության հետ, եւ ես գիտեմ, որ նրանք այս պահին նաեւ ԱԺ-ի կառնակար կորենքով համարվում են ընդդիմադիր ֆրակցիաներ եւ ընդդիմադիր քաղաքական միավորներ։ Պարոն Մարուկյան, իսկ Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության ղեկավարի մեկնաբանությունը ձեր առաջարկի շուրջ արդյոք ձեզ համար ընդունելի էր, ի նկատուն եմ, թող որոշեն հայկական վերածնունդն ու Լուսավոր Հայաստանը, մենք էլ, քանի որ քիչ մանդատ է մերը, մենք էլ կորոշենք, թե որ մենք։ Ուրեմն մենք խոսել ենք, Տիկին Զորաբյանը ասել է, որ առանց նախապայմանների իրենց
ավականիները կարող են քվյարկել, այո, Քրիստ Մարությանյան օգտին։